Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, լրիվ ուրիշ բանի մասն էի սկզբանե ուզում խոսել, բայց պիտի մի քանի հարցերի անդրադառնա, որպեսզի զուտ մեր հայրենակիցների մոդել տեղեկությունները սխալ չձևավորվեն։ Անդրադառնամ նախորդ քննարկման հետ կապված հարցերից։ Պարոն Խաչատրյանը, առաջին հարցը դուք տվեցիք, պարոն Խաչատրյան, նշեցիք, որ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է։ Դա այդպես է ու սահմանման հետ ձեր համաձայն է, որն է համարվում սոցիալական պետություն, բայց դուք էլ պետք է համաձայնեք, որ նոր չի, որ պարզվել է, որ Հայաստանի Հանրապետությունը սոցիալական պետություն է, այսինքն պետք է լինի ըստ սահմանադրության, հա, ու եթե մենք համեմատականներ ենք տանում օրինակ սոցիալ թոշակների չափերի եւ աշխատավարձերի միջև պետական համակարգի, այդ տարբերությունները նոր չեն առաջացել, այդ տարբերությունները միշտ եղել են ու մեզ մոտ աղքատության մակարդակը միշտ բավականին բարձր է եղել։ Հիմա ձեր հարցին անդրադառնամ, նշեցիք, որքանով է պետական քաղաքականությունը նպաստում սոցիալական արդարությանը ու օրինակներ նշեցիք, հարկային օրենսգրքի փոփոխությունները, գույքահարկը եւ այլն։ Ես ուզում եմ ասել, որ հաշվի առնելով դաշնակցության դիրքավորումը, բնական է, որ համահարթին անցնելու գաղափարին դուք պետք է դեմ լինեք։ Մենք այն ժամանակ էլ ահագին բանավեճեր ունեցել ենք, անգամ ձեր պատգամավորներից մեկը հիմա, որ այստեղ նստած է, ակցիաների էր մասնակցում, ինչը շատ նորմալ երևույթ է, բայց ուզում եմ ասել, որ մենք այն ժամանակ էլ ենք դա փորձել հիմնավորել, հիմա էլ ես կփորձեմ հակիրճ ասել։ Իհարկե, միանշանակ պրոգրեսիվ եկամտահարկ ունենալը շատ ավելի ճիշտ է ու սոցիալական տեսանկյունից ավելի արդար։ Դա այն դեպքում, երբ որ քո երկրում իրականում եկամտահարկ է, ոչ թե աշխատավարձի հարկ։ Իսկ մեր դեպքում ինչ էր տեղի ունենում։ Մենք եկամտահարկ ասելով հասկանում ենք միայն հիմնականում աշխատավարձը, եւ հարուստ մարդկանց, ովքեր իրականում շատ եկամուտ ունեն, նույնացնում ենք այն մարդկանց հետ, ովքեր ունեն գրանցված համեմատաբար բարձր աշխատավարձ։ Ու իրականում ստացվում է, որ օրինակ լավ կրթություն ստացած, լավ աշխատանք եւ աշխատավարձ ունեցող եւ այդ աշխատանքը իրականում գրանցած ու աշխատավարձը իրականում չթաքցած մարդիկ հայտնվել են մեր թիրախում։ Մենք դրա համար ինչ արեցինք։ Մենք եկամտային հարկը դարձրեցինք համահարթ եւ դա փոխհատուցեցինք գույքահարկի ավելի պրոգրեսիվությամբ։ Այդ ձեր նշածը, որ գույքահարկը սոցիալական աղքատության արդարությունը խթանում, միանշանակ այո, որտեւ մարդը կարող է եկամուտները թաքցնել իրական չափերը, բայց իր անշարժ գույքը երևում է ու դա հնարավոր չի թաքցնել։ Այ երբ որ մենք ունենանք եկամուտների հայտարարագրման այնպիսի համակարգ, որտեղ մարդկանց իրական եկամուտները կերևան, ոչ թե ասենք մենք օրինակ 1 միլիոն դրամ աշխատավորձ ստացող ծրագրավորողին կհամարենք բարձր եկամուտ ունեցող, իրեն կդնենք 36% հարկի տակ, բայց մյուս կողմից դոլարային միլիոնատեր ինչ-որ մարդու, որը տարբեր մարդկանց անուններով բանկային ավանդներ ունի կամ գույքեր ունի վարձով տված, իրենք դուրս կմնան մեր ուշադրությունից, դա անարդար է։ Այսինքն գործող համակարգը, որը որի սկզբանե գոյություն ուներ, ինքը արտաքուս լավն էր, բայց դա էֆեկտիվ չէր։ Ու ես լիահույս եմ, որ երբ կգա հարկային փոփոխությունների ու եկամուտների հայտարարման համակարգի ներելման ժամանակը, մենք իրար հետ այդ ուղղությամբ կաշխատենք։ Որովհետև մի օրինակ բերեմ, երբ մենք COVID-ի ժամանակ քննարկում էինք սոցիալական աջակցության ծրագրերը, ես մինչ այդ լսելով գիտե, հետո ներսից տեսա, որ մենք ունենք համակարգ, որը դրսից լրիվ ուրիշ տեսք ունի, ներսից ուրիշ տեսք ունի։ Մենք ունենք փարոսը, որը այնպիսի աղճատված պատկեր է իրականում ցույց տալիս։ Այդտեղ հնարավոր է գտնել մարդկանց, որոնք իրականում, ասեմ, ամիսը մի քանի $10,000 եկամուտ ունեն։ Պարգևավճարների մասին այդ թեման արդեն ինստումեր, այդ թեման արդեն մենք փակեցինք, մանավանդ որ դուք էլ մեզ այդ թեմայի թիրախի տակ եք ընկնելու։
Հիմա չեմ զարմանա, եթե էլի հոդվածներ հայտնվեն, ազգային ժողովում պարքեվ վճարներ են բաժանվել ու ստացին, որ դուք եք ստացել։ Ես ուզում եմ այդ տրամաբանությունը ինչու պարքեվ վճար, ինչով էր անհրաժեշտ։ Նախ ուզում եմ ասել, որ պարքեվ վճարի ինստիտուտը նոր չի եղել, միշտ եղել է, ուղղակի մի քիչ ուրիշ ձևերով։ Օրինակ եղել են պետական կառույցներ, որ ունեցել են արտաբյուջետային հաշիվներ, ֆինանսների նախարարությունում միշտ եղել են պարքեվ վճարների համակարգեր, պարոն Մինասյանը ասում է էկոնոմիկայի նախարարությունը, բայց մեզ հիմա ինչն է փոխվել, տեսեք ինչ հնչեց, ասեցին, բառացի ձևակերպումն եմ ասում, ձեր թիմը պարգևատրվել է 120 միլիոն դոլարով, նախ մեր թիմը չի պարգևատրվել, պարգևատրվել են մոտ 20,000 մարդիկ, պետական կառավարման համակարգի աշխատակիցներ, որոշ մասն են կարող ձեր համակիրներն ու ձեր ընտրողներն են եղել։ Դա շատ նորմալ է, պետք չի դա քաղաքականացնել։ Երկրորդ, ես մի առիթով ասնեմ, որ 120 միլիոն դոլար չի, հարկեր հանած մոտ 35 միլիոն դոլար էր կազմում, և ուզում եմ ձեր նախընտրական ծրագրից մի մեջբերում անել։ Պետական կառավարման ու հանրային ծառայությանը հաղորդելու ենք նոր որակ, հիմնված պետականության ընկալման բարձր մակարդակի, պատասխանատվության, պրոֆեսիոնալիզմի և արժանապատիվ բարձրացման վրա։ Լրիվ համաձայն եմ, ես ինքս էլ ստողերի տակ ստորագրում եմ։ Այսինքն դուք էլ եք ընդունում, որ պետական համակարգի աշխատողը պիտի արժանապատիվ բարձրացում ստանա, ու պարոն Սիսակ Գաբրիելյան այն ինչ ասաց, ես էի պատրաստում ասել, իհարկե պարքեվ վճարների համակարգը ամենաարդար ու ճիշտ ճանապարհը չի դա ապահովելու համար, բայց դա միջանկյալ լուծում ա եղել, և հիմա ներկայացված արդեն հանրային կառավարման բարեփոխումների փաթեթը կքննարկենք ու կգնանք առաջ, այդ հարցը պետք է լուծվի։ Իսկ որ նշում ենք, որ դա հակադրում ենք թոշակների հետ ու ասում ենք, ինչ է կարել, որ այս ընթացքում սոցիալական արդարությունը վերականգնվի, մարդկանց կյանքը ինչքանով է բարելավել, ես ուզում եմ ասել, որ մենք անցած տարիներին ունեցել ենք ընդամենը մեկ արդյունավետ տարի, 2019 թվականը, որը ֆորս մաժորների տարի չի եղել, և այդ մեկ տարվա աշխատանքը թույլ է տվել, որպեսզի բարձրանա նվազագույն աշխատավարձը, դառնա 68,000 դրամ, միջին կենսաթոշակը, նշեցիք, ընդամենը 3,000 դրամ, ուրեմն ուզում ասել, որ կենսաթոշակի ամեն 1,000 դրամ բարձրացնելը պետական բյուջեի վրա արժի մոտ 6 միլիարդ դրամ, եթե 3,000 դրամով բարձրանում, կարա դա կազմա 18 միլիարդ դրամ, թոշակները բարձրացնելու միակ ճանապարհը տնտեսական աճ ապահովելն է, որը թույլ կտա գեներացնել եկամուտներ և մարդկանց կենսաթոշակները բարձրացնել։ Գների մասին նշեցիք, իհարկե գները աճել են, ոչ մեկը չի կարող դա հերքել, բայց ուզում եմ ասել, որ մեջ բերեցիք, կարծեմ Տիկին Ստամբուլյանն էր, հա, վիճակագրական կոմիտեի զեկույցը, սպառողական գների ինդեքսի վերաբերյալ, ուրեմն վիճակագրական կոմիտեն հրապարակում է նաև ԱՊՀ երկրների հետ որոշ ցուցանիշների համեմատական, ես ձեզ սա կփոխանցեմ, ուրեմն Բելարուսում գնաճը 3.3% կետով ավելի բարձր եղել, քան Հայաստանում, Ղազախստանում 2% կետով ավելի բարձր, քան Հայաստանում, մեզնից ցածր գնաճ ունեցել են միայն Մոլդովան և Ադրբեջանը, ու այս գնաճը պայմանավորված է ոչ թե մեր կառավարության քաղաքականությամբ, այլ միջազգային որոշակի զարգացումներով պահանջարկի վերականգնման, հատկապես հետ կովիդային շրջանում։ Ինչի մասին էին հայև ուզում հանդրադառնալ, հա, նաև շատ հարցեր հնչեցին, որ երեկել էի ուզում դրանց հանդրադառնալ, ուղղակի քանի որ մենք ոնց որ լուր կոնսենսուս եկանք, որ այս պրոցեսը արագ ավարտենք ու անցնենք առաջ, դրա համար հիմա չեմ անդրադառնա խոսքը վերաբերում է և Հայաստան հիմնադրամի մասին այդ շահառու թեմային, և բյուջետային վերահսկողության, և մյուս թեմաներին, հիմա ես զուտ ուզում եմ ընդամենը հույս հայտնել, որ մենք ազգային ժողովի նախագահների ընտրությունից հետո կանցնենք արդեն նորմալ աշխատանքի, ուզում եմ մեր լսողներին տեղեկացնել, որ նախագահների ընտրությունից հետո ըստ էության ազգային ժողովի խորհուրդ, այսինքն ղեկավար կազմը կձևավորվի, որից հետո արդեն հանձնաժողովները
Cazeva vorben, antamneri, antrițune, tericune, am poch, nahagahneri, antrițune, cea mahti, cântrem vor anzne joie, zotul zume, cântrel vor, iurea canciul, padgama vor întri, en anzne joie, vor inca iroc, hamarme vor inca teh caroe ocutal, am paiman masnac si misterin, evan cahneranit vor anzne joie, vor hambactuțean, necaiuțișna, nahagahelu, ies. Հույսունեմ, որ ազգային ժողովի հանձնաժողովները էֆեկտիվ աշխատելու են, որտեղ իրական աշխատանքը արգելի հայրենակիցներ էլ են բերկնում, ոչ թե նիստերի դալիճումա, այլ հանձնաժողովներում ու փակդրների հետևում, չնայած դա լուսաբանվում է այնքան էլ փակդրների հետևում չէ։ Շնորհակալ